Այն մեկ էլ ես կուզեի հարցը սուղել նախարարին, տեսնեմ ինչու է տարբերակել կենսաբանությունը, ֆիզիկան, քիմիան, ինֆորմատիկան, ես կոնկրետ ռուսերենի մասնագետ եմ իմ առարկայից, այսինքն նրանք 45 րոպեվա ընթացքում կատարում են ավելի շատ և ավելի ծանր աշխատանք, քան թե մենք, իմն էլ է հիմա համարվում օտար լեզու, չէ, օտար լեզու են տարբերակել, ահա, իրենց աշխատավարձը բարձրացրել են, ասենք ես ուզում եմ այ այդ պատասխանը ստանամ, ինչու համար, այսինքն ինչ այ սանդղակովի կամ ինչ չափանիշով են մոտեցել, որ այդ առարկաները ավելի դժվար են, ավելի ծանր են, քան օտար լեզուն, ես չէի ասի, մանավանդ որ հիմա ռուսերենի նկատմամբ շատ վատ վերաբերմունք է, ճիշտ է, ասենք ինձ համար ավելի դժվար է, իսկ ֆիզիկան մատուցում են իրենց մայրենի լեզվով, կենսաբանությունը մայրենի լեզվով, երեխայի համար ո՞րն է ավելի մատչելի, ով ո՞րն է ավելի հասկանալի, այ ես ուզում եմ այդ հարցի պատասխանը տալ, և ասենք ինչու պիտի այդպես լինի, առարկաների մեջ է տարբերությունը, ինչի մեջ է տարբերությունը։